Իրավապաշտպան Ավետիք Իշխանյանի կարծիքով, եթե կոշկրյա կատարողական հիմնարկում գտնվող հայկական ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր Նիկոլ Փաշինյանի նկատմամբ նախորդ հարցակումը կարող են կազմակերպել նրա խցակիցները, ապա 3 գիշեր կազմակերպված հեղինակը նրանք չեն։ Սա արդեն լուրջ կասկածների տեղ է տալիս, կարող է քաղաքական որոշում կայացված լինել, նախադեպ երևույթ կարող է լինել, սա լուրջ հետաքննության հետաքննություն է պահանջում։ Ընդհանրապես այսօր քրեակատարողական հիմնարկներում տիրող իրավիճակի դեմ դատապարտյալների ընդվզումը իրավապաշտպանը պատահական չի համարում։ Խոսքը նաև վաղաժամկետ ազատ արձակման հանձնաժողովի մասին է, որի գործունեության արդյունքում վերջերս հացադուլ էին հայտարարել Սևան քրեակատարողական հիմնարկի դատապարտյալները։ Շատ կուզենայի, որ այդ քրեակատարողական այդ հանձնաժողովների անդամները գնային մեկ օր այդ քրեակատարողական հիմնարկներում, ասենք խցերում մնային, հետո այդպես հագիստ խղճով մերժեին եւ գնային իրացում հագիստ քնեին։ Քանի որ հանձնաժողովը դատապարտյալին վաղաժամկետ ազատ արձակման դիմումը մերժելով որևէ բացատրություն չի տալիս, ըստ Իշխանյանի դա վտանգավոր հետևանքներ է ստեղծում քրեակատարողական հիմնարկներում։ Իսկ մի կողմից հաստորեն ստիմուլ դատապարտյալների, որպեսզի իրենք այդ ընթացքում իրենց պահեն կարգապահական դուժերի չենթարկվեն եւ այլն, հաստորեն ինչի կային դառնում։ Իրավապաշտպանը ընդհանրապես ավելորդ եւ անիմաստ է համարում դատապարտյալներին վաղաժամկետ ազատ արձակման հանձնաժողովի գոյությունը։ Նարինե Իդիցյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՓ։